La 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 Ողջույն սիրելի տղաներ եւ աղջիկներ, կրկին դասերից հետո է եւ ձեզ հետ է Մաշան, Մաշա։ Ես այստեղ եմ։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Կրկին ձեզ հետ է Մաշան եւ Աղասին։ Այո, այսօր միասին խաղալու են, գուշակելու են հանելուկներ, իսկ դուք հանելուկներ սիրո՞ւմ եք գուշակել։ Այո։ Իսկ հանելուկները լինեն բարդ թե ավելի բարդ։ Ավելի բարդ։ Շատ լավ։ Երևում է մեր տղաներն ու աղջիկները պատրաստ են, Մաշա։ Դե ասա ինչ պետք է անենք։ Առաջին փորձության համար մենք պետք է գտնենք փուչիկներով զամբյուղը։ Այո, իսկ փուչիկներով զամբյուղը որտեղ է գտնում է Մաշան։ Ես պետք է միանամ Մաշային, ես էլ պետք է մանգամ որտեղ է փուչիկներով զամբյուղը։ Մաշա, շատ ման մի արի, այստեղ է։ Որտեղ? Այստեղ։ Ա։ Այստեղ շատ գույներ կան, մենք ձեզ գույները չենք հարցնելու, որովհետև գիտենք, որ դուք գիտեք գույներն, այդպես է։ Այո։ Դե ի՞նչ փորձության համար մեզ ինչ է անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է, որ երեք մասնակից միանա մեզ, ովքեր են ուզում փչել փուչիկները։ Ես։ Առնո, համեցիր։ Դուք։ Եվ դու։ Այո։ Դու էլ ես գալիս, արի։ Շատ լավ։ Դե ի՞նչ, քեզ տալիս ենք այս գույնը, դու կանգնում ես այստեղ, արագ, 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 և Առնոյին տալիս ենք մանուշակագույն, այստեղ կանգնիր Առնա, իսկ ես տալիս ենք նարնջագույնը, դու էլ ընտրիր Մաշա, և դուր մեր հյուրին։ Քեզ, վարդագույնը։ Վարդագույնը, խնդրեմ, կանգնիր, իսկ որտեղ է զարդուցիչը։ Այնտեղ։ Խնդրում եմ բեր զարդուցիչը։ Մենք միասին պետք է ժամանակ պահենք, հաշվելու ենք միասին մինչև 20-ը, այսինքն մենք պահելու ենք 20 վայրկյան և միասին հաշվելու ենք մինչև 20-ը, և ով առաջինը փչեց փուչիկը ու ամենամեծը ստացվեց, նա էլ խաղի հաղթող կլինի։ Դե ինչ, պատրաստ եք մասնակիցներ։ Այո։ Իսկ մեր հանդիսատեսը։ Այո։ Իսկ հեռուստադիտողը։ Այո, հեռուստադիտողն էլ է պատրաստ։ Դե ինչ, ես պահում եմ ժամանակը, գնացինք, միասին հաշվելու ենք, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, հուտ, ինը, տասը, տասնմեկ, տասներկու, տասներեք, տասնչորս, տասնհինգ, տասնվեց, տասնյոթ, տասնհուտ, տասնինը, սան։ Այո, ժամանակը կանգ է առնում և մենք պետք է ինչ անենք։
Տեսնենք թե ով է հա։ Այո, ընտրում ենք ամենամեծ փուչիկը, պահում ես ամուր-ամուր աղացի, որ չը իջնի, պահում ենք, տես Մաշա։ Աննան է հաղթել։ Աննան։ Ինձ թվում է հավասար է։ Շատ լավ, ես հիմա պահում եմ փուչիկը ձեռքիս մեջ, իսկ դուք երկուսով ընտրում եք, որ ձեռքումս է, լավ, դուք երկուսը եկեք առաջ, ահա, պատրաստ եք, տեսնում եք վարդագույն փուչիկը, պահում եմ, խառնում եմ, դուք տեսնում եք։ Այո, եւ հաղթող է ճանաչվում Վիկտորիան։ Այո, Վիկտորիան, բարձր ծափահարում ենք Վիկտորիային։ Մաշա, ինչ ես կարծում, մենք անցանք առաջին փորձությունը։ Այո, մենք հաղթահարեցինք առաջին փորձությունը։ Դե ինչ, առաջին փորձությունն անցանք, երկրորդ փորձություն։ Եվ այսպես երկրորդ փուլ, գուշակում ենք հանելուկներ։ Մեզ նորից օգնության է հասնում այս զամբյուղը, որտեղ շատ հանելուկներ կան։ Իսկ ես ինչ պետք է անեմ, խառնեմ եւ տանք թող Մաշան ընտրի։ Ինչ է քեզ հետ գնում գալիս, հետը խոսես, ձայն չի տալիս։ Երբ դեռ լույս է քեզ հետ է նա, հենց որ մտնեց, կան հետանա։ Ստվեր, այո, ստվեր, ստվեր, ճիշտ է, բարձր ծափ արենք մեզ։ Խառնում ենք եւ երկրորդ հանելուկը։ Գիշերով է նա լույս տալիս եւ ապրում է ճիշտ 1 ամիս։ Կիսվում է նախ եւ նորանում կլոր դեմքով աշխարհ գալիս։ Լուսինը, նորից մենք ծափարենք։ Բարձր, բարձր։ Բրավո։ Մաշա։ 4 ոտք ունի, բայց շունչի։ Ձու է ածում, թրչուն չի։ Խոտ է ուտում կովի պես, պատյան ունի, բայց տուն չունի։ Ասա։ Այո, գրիա։ Լիային բարձր ծափարում ենք, ես ես Լիա, դու առաջինը գուշակեցի։ Պատասխաններ գրիան։ Դե ինչ, մենք հաղթահարեցինք մեր երկրորդ փորձությունը եւ գնում ենք դեպի երրորդ փորձություն։ Եթե հաղթահարենք երրորդ փորձությունն էլ, մենք մոտենում ենք մեր հյուրին։ Դե ինչ, Մաշա, անցնում ենք երրորդ փուլ։ Եվ այսպես երրորդ փուլ։ Եթե այս փուլն էլ մենք հաղթահարենք, մենք դիմավորելու ենք մեր հյուրին։ Ինչ ենք անելու, Մաշա։ Պետք է գույները խառնենք եւ տեսնենք, թե ինչ գույն ենք ստանալու։ Այո, մենք միասին խառնելու ենք երկու գույն եւ արդյունքում տեսնենք, թե ինչ գույն ենք ստանալու։ Իսկ մեր ներկերը ընտրելու է Մաշան։ Դե ինչ, Մաշա։ Եկեք ընտրենք կարմիրը։ Իսկ ես կվերցնեմ ներկա պնակը։ Եվ կապույտը։ Կապույտը։ Շատ լավ։ Տուր ինձ կապույտը։ Իսկ դու բացիր կարմիրը։ Ինչ եք կարծում, եթե ես խառնեմ կապույտ եւ կարմիր գույները, արդյունքում ինչ գույն կստացվի։ Կարող եք ասել։ Մանուշակագույն։ Մանուշակագույն։ Ես կասկածում եմ։ Մաշա, խնդրում եմ, հարցրու առանձին-առանձին, տեսնենք դուք արդյոք միասին կարծում եք, որ մանուշակագույն, իսկ առանձին ինչ եք կարծում։ Միգուցե դեղին, բայց ես կխառնեմ։ Իսկ դուք չեք տեսնի։ Լավ։ Ես խառնում եմ, ինչեւ Մաշան ձեզ հարցնի։ Ես կարծում եմ, որ եթե կարմին ու կապույտ իրար խառնեն, կստանանք մանուշակագույն։ Լավ, շնորհակալություն։ Ինձ նույնպես թվում է, որ կստացվի մանուշակագույն։ Շնորհակալություն։ Ես նույնպես վստահ եմ, որ կստացվի մանուշակագույն։ Շատ լավ, դե ինչ դուք պատրաստ եք։ Այո։ Շատ լավ, հիմա միասին մենք կտեսնենք, արդյոք ստացվեց մեզ մոտ, թե ոչ։ Մաշա, ինչ ես կարծում։ Կարծում եմ, որ մանուշակագույն է։ Շատ լավ, տես հանկարծ մենք չսխալվենք։ Ահա է մանուշակագույն։ Մանուշակագույնի մի փոքր ուրիշ երանգ ստացվեց, բայց իրականում մանուշակագույն։ Ծափարենք Մաշային եւ աղացուն։ Շնորհակալ եմ։ Իսկ հիմա անցնում ենք երկրորդ գույնին։ Ինչ գույն ենք խառնելու։ Ես մտածում եմ դեղին եւ կապույտ։ Կապույտ, դեղին եւ կապույտ։ Փորձենք դեղին եւ կապույտ գույները։ Դուք մտածեք, թե ինչ գույն է ստացվելու, իսկ ես եւ Մաշան փորձենք խառնել։ Կապույտ գույնը մենք արդեն ունենք։ Ահա։ Հիմա դու կբերես դեղինը։ Դեղինը։ Խնդրեմ։ Իսկ ես ձեզ պետք է հարցնեմ։ Ինչ ես կարծում, եթե մենք խառնենք դեղի եւ կանաչ գույները, ինչ կստացվի։ Դեղին կապույտ։
դեղին։ Կանաչ կստացվի։ Այո, կանաչ կստացվի, դու իրավացի ես։ Դու ինչ ես կարծում։ Ես նույնպես կարծում եմ, որ կանաչ։ Կանաչ, շատ լավ, դու արի մեզ հետ։ Մենք միասին կփորձարկենք, ահա, դու ես փորձարկելու լավ։ Ինչ ստացվեց։ Կանաչ։ Այս փորձությունն էլ հաղթարեցին, կեցես։ Մենք փորձություններն անցանք, իսկ հիմա ժամանակն է, որ միասին դիմավորենք մեր այսօրվա հյուրին։ Մեր տաղավարում անծանոթ իրեր կան։ Մաշա, այս ինչ իրեր են, դու գիտես։ Չգիտեմ։ Դե ինչ, միասին եկեք պարզենք։ Դիմավորում ենք պղպջակների արքայադուստը Աննային։ Բարև ձեզ, սիրելի երեխաներ։ Բարև ձեզ։ Դուք սիրում եք պղպջակներ։ Այո։ Շատ լավ, ուրեմն ձեզ համար ես պատրաստել եմ տարբեր տեսակի պղպջակներ։ Դե ինչ սկսենք։ Այո։ Սկսենք։ Ծափարում ենք։ Ավազ կարող ես ինձ օգնել։ Այո, իհարկե։ Շատ լավ, գնացինք։ Ինչ պետք է անենք։ Ընտրում եմ գրակայրիչով վառիր այս պղպջակը։ Գնացինք երեխաներ ջան, հաշվում ենք միջև 3-ը։ 1 2 3 Օ՜, Մաշա, հիմա դու ես անելու։ Իրար հետ ենք անելու, մի հատ մեծ պղպջակ ենք սարքելու։ Ճիշտ ասած, ես էլ եմ առաջին անգամ փորձում։ Ինչ է կարծում, ստացվելու է Մաշայի։ Այո, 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 դե ինչ, գնացին։ Գնացին։ 1 2 3 Ծափարենք Մաշայի։ Հիմա ավազնա փորձելու։ Այո։ Փորձենք, տեսնենք ինչ կսկսենք։ Իսկ ով է վառելու կրակը։ Հենց դու։ Հենց ես, շատ լավ։ Թաթախին խնդրում եմ։ Գնացին երեխաներ, հաշվեցինք, բայց միչև 5-ն ենք այս անգամ հաշվելու։ Միչև 5-ը, շատ լավ։ 1 2 3 4 5 Այո, դուք բարձր ծափարենք աղասին։ Մեզ անհրաժեշտ է օգնական։ Այո։ Եվ Արնոն։ Շարժվես։ Արնոյին այս պահին թագադրում ենք։ Եվ այսպես է անում Արնը։ Այսպես։ Այո։ Ինչ-ի՞ց։ Ծափարում ենք Արնոյին, կեցես Արնը։ Երաշխիք Արնոն։ Շնորհակալ ենք Արնոս, բաղեցիր քո տեղը։ Իսկ հիմա տեսնելու եք շատ մեծ պղպջակներ։ Աննա, սրանք երևի աշխարհի ամենամեծ պղպջակներն են։ Ոչ, մենք ունենք ավելի մեծ պղպջակներ։ Ավելի մեծ։ Ես ցույց կտամ։ Շատ լավ, մենք անհամբեր միասին սպասելու ենք, թե Աննան ինչ մեծ պղպջակներ է ցուցադրելու։ Ծափարում ենք։ Շատ։ Իսկ հիմա երեխաներ, դուք ես ոնց հասկացա, շատ եք սիրում պղպջակներ։ Այո։ Հիմա կտեսնենք լիքը-լիքը պղպջակներ։ Հրաշալի է։ Շատ-շատ պղպջակներ։ Մաշա, այսքան շատ պղպջակներ տեսել էիր։ Ոչ։ Եվ այսքան մեծ։ Եվ այսքան մեծ։ Ու այսքան շատ։ Այո։ Շատ լավ։ Հիմա աղասը գալու է այստեղ։ Ահա։ Կանգնելու եմ կենտրոնում։ Այո, կանգնելու ես կենտրոնում, աղաս ջան։ Եվ պատրաստ ես։ Ինչ պետք է անեմ։ Պատրաստ ես, հաշվես միջև 10-ը։ 10-ը։ Այո։ Շատ լավ։ Բոլորս միասին երեխաներ ջան, հաշվում ենք միջև 10-ը, որպեսզի մեր մեծ պղպջակը ստացվի։ Շատ լավ։ Միասին հաշվենք։ Այո։ Գնացինք։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 Այո։
Շատ։ Իսկ հիմա գալիս է Մաշան մեզ մոտ եւ մտնում այս մեծ պղպջակի մեջ։ Շատ լավ, ծափարում ենք Մաշային։ Նորից հաշվելու ենք Աննա։ Մինչև 5-ը կարող ենք այս անգամ հաշվել։ Շատ լավ, մինչև 5-ը պատրաստ եք։ Այո։ Գնացինք, միասին։ 1 2 3 4 5 Դե շնորհակալություն հայտնենք Աննային, որ նա եկավ եւ մեզ ցուցադրեց բոլոր պղպջակները աշխարհի։ Իսկ հրաժեշտ տալուց առաջ մենք ասում ենք, որ նորից կհանդիպենք դասերից հետո։ Ցտեսություն։